Մեր քաղաքական այս թողոբից դուրս մի հարց եմ ուզում տալ, այսօր մեծ Բրիտանիայում ԵՄ-ից դուրս գալու հանրաքվե է անցկացվում, ուզում եմ իմանալ ձեր կարծիքով որպես քաղաքտեխնոլոգ, ինչպես դա կազդի մեծ Բրիտանիայի ժողովրդի վրա։ Գիտեք, մեծ Բրիտանիան մեծ հաշվով ԵՄ-ի երբեք էլ ինքը կողմնակից չի եղել, դրա համար ինքը եվրոյի փողը չփոխեց, ուստի ինքը եվրոյի ինքը միշտ էլ կղզիացած վիճակա, ասենց ասեմ, անգլիացիները միշտ ավելի պահպանողական են, քան մնացած Եվրոպան, միշտ ավելի անջատ են ու մի փոքր առումով սնոբ են, իրենք միշտ վերևից են նայել մնացած Եվրոպային, այդ միշտ է եղել այդպես։ Չեմ կարող ասել կլինի, թե չի լինի։ Կորոշեն դուս գալ, կորոշեն դուս գալ, եթե որոշեն մնալ, կմնան, խնդիրը դա չի։ Խնդիրը նաև, որ միևնույն է, մնան, չմնան, իրենք մնացած Եվրոպայից ավելի միշտ անջատ են դիրել, միշտ, այդպես է լինելու, անգլիացիները միշտ իրենց այդպես են պահում։